Ես ուզեմ խոստովանեմ անել ասկի առաջ շատ նահատակներում 45 ներկա կտնվեցա, բայց ասկան մեծ դիվով ընգեններում ներկայությունը չտեսա։ Այս նշանակություն ունի ինձի համար։ Այս նշանակ է, որ Բալդիգը այնքան սիրված եւ առավել սիրված լալում անիկա իսկական նահատակության իսկական երկիրը պաշտպանելու մեկ խոսքով հայերեն բառը ֆեդայի էր։ Ֆեդայի էր։ Ծարին մահ արցունք ու խավար վտանգվեցավ հայասկը գրգին եւ դվավաններ շատ զոհեր անգին ազգիս պատիվը բարձր պահելու ծնունդարին նոր հերոսներ հշգու Քաչերի պրև, վայրի հովադակ, դարձակրցիկ համուր սիրտ անխորդակ։ Մայթեր ու թագի մուտանգիներում, գհսկե գիշեր ձերեք անգուն, ումպեր ու բայտուն, Գամալ վիրավոր անվարան տեպքի վայրնեք գամավոր Մնացի գանքում, մնացի գարտուն Արգ եղած տեպքին հասակ ամենուն Ապրիկ հերոցներ, դուք հազար ապրիկ Գործեր սուրբ երդման Աստատ մնացիք
وبده ياخذ منا نحن وجوده ومعنا ونحن له وان هو اخونا والله يرحمه ويرحم المؤمنين دائما ويرحمك يا ابو غديك ويرحم المؤمنين دائما اسلام ومسيحيه بكل الطوائف سنيه ولا عربيه ولا شيعيه شو ما كان يكون معنا تبقى.